Putini jau čors lartesnerē, amen mihārcuni meik patasvan. Ažam, ka nārkien kais amene, vorbisi duk lav haskanak, te aizsor inče katarvum aškarum, jev inči katarvēc Hayastanum, Artsakhum ait amene. Dramar te kākakan meknabanner, te tarver erostalikner, vortēh duk դիտում եք այդ ամենը, ամեն մեկը պաշտպանում է իր շահը, ես ինչպես ամեն մի ֆիլմում եմ նշում ամեն մի հարց ունի մեկ պատասխան, նաև ես իմ պարկն եմ համարում և հայայի և հայ ազգի նկատմամբ, որպեսզի մեր ազգը չկորչի, չդառնա գնչու, իսկ գնչու դառնալը դա ամենավատ երևույթն է աշխարում, եթե դու չունես քո հողակտորը քո ոգքերի տակ։ Հիմա նաև հարց կտակ, թե ինչի է հեռացա։ Գիտեք, կա մարդկանց մի քանի տեսակ, կա մի տեսակ, որը տեսնում է ամեն ինչ և մնացածին, երբ որ ասում է բերեք կտրեն կոցի գլուխը, մնացածը լուր հարմարվում են դրան, կան մարդիկ, որոնք չեն հարմարվում դրան։ Եվ մի գուց է ավելի ճիշտ է դրսից պայքարելը, կան ներսում գտնվել և սողալ ինչպես մնացածին է սողորեցրել։ Բայց այսօր Պուտինը և չորս լրտեսները դիտարկենք, որպեսի կարողանակ հասկանալ, թե ընդհանրապես աշխարում ինչ է կատարվում, և չխորանակ այդքան այս կոմիցայինին ասում, այն կոմիցայինին ասում, եթե մեզ ներկայացնում են որև է մի ֆոկուս, և այդ ֆոկուսը մեզ համար սարսափելի և շատ հետաքրքիր կարծես ամբացատրել է, բայց նա իրեն մեջ պարունակում է ընդամենը մեխանիկական որև է մի սարկ կամ ճկունություն, որի միջոցով այդ ամենը կատարվում է։ Թեպետ նաև ինտերնետում այժմ կատարվող այդ ֆոկուսների մեծ մասը իրենց ծանոթների միջոցով են դա կատարում և ձեզ ցուցադրում իբր շատ ճկուն ձեռքեր և այլն ունի։ Դրա համար նաև կա ֆոկուսների բացատրություն, դիտեք այդպիսի ֆիլմեր և կհասկանաք, որ ամբողջ կյանքում պետք է փորձեն ձեզ խաբեն, ցանկացած հարցում պետք է փորձեն ձեզ խաբեն։ Այս վերջերս լսում էի Ալեն Դելոնին, և որ զզված, սոգնած է այս աշխարից, մարդկանց նույնիսկ չի ուզում տեսնել, և միակ հավատարիմը իրեն համարում է իր շանը։ Վերջին մի 30 տարվա ընթացքում աշխարում այնպես արագ փոփոխություններ բերեցին, որ քանի որ մարդկության 95%-ից ավելին դա ենթարկվող և շուտ մանիպուլացվող մարդիկ են, կարողացան արագ մանիպուլացիայի ենթարկել, դրա համար ոչ միայն ինքն է զզված, ես էլ եմ զզված այս աշխարից, և որ գիտես ամեն ինչ, թե ինչպես է աշխարը ղեկավարվում և ինձ սխալ ռելսերի վրա է դրված, որ ցանկացած պահի, որ գնացքում, որ երկրում կամ որ քաղաքում, որտեղ գտնվում ես, կարող են քեզ համար ատոմային բոմբ գցել քո վրա, կարող են ստեղծել արեստական քամիներ, արեստական երկաշարժեր, արեստական ջրհեղեղներ, կարող են արեստական սով ստեղծել, կարող են համաճարակ ստեղծել արեստական ինչպես COVID-ն է, կարող են ձեզ համար ստեղծել արեստական ցուրտ և այլն, և այս ամենը դա մտածված է վերևից, ինչպես գիտեք, այդ թագավորական ընդլայնված ընտանիքն է այս ամենը հսկում, բայց այս հարցի պատասխանը Պուտինը և լրտեսները չորս դիտարկենք այս ամենը։ Սոցիալիստական իմպերիա, անգլիացիք Ռուսաստանին և Ռուսաստանին կպած տարածությունները 1920 թվականներին 22-ում մցրեցին
Ռուսաստանի կազմի մեջ և ստեղծեցին այդ սոցիալիստական լագերը։ Ինչպես գիտեք, սոցիալիստական լագերը նա մեկուսացված էր աշխարից և ինքը իրենով էր կարողանում գոյատևել, որից հետո 45 թվականի պատերազմից հետո մտան Գերմանիայի մի մասը, Չեխոսլովակիա, այստեղ բոլոր Ռումինիա, Բուլղարիա, Լեհաստան, Հարավսլավիա, այդ բոլորը գիտեք, նաև այդ երկրները մտան, ինչպես նաև հետագայում Կուբան, ինչպես նաև Մոնղոլիան էր և Չինաստանը, Չինաստանը հրաժարվեց Մաո Ցզեդունն ու Ստալինը իբր չհամաձայնվեցին և իրարից հեռացան այդ երկու սոցլագերների երկրները։ Դա նույնպես հատուկ էր կատարված, որպիսի երկուսը միասին և բնական հանածոներով և մարդկային ռեսուրսի արդեն լրիվ այդ Չինաստան Սովետական Միության, եթե ամբողջ տարածության վրա բաժանենք, ապա կարող էր ոչ թե գոյատևել, աշխարհը գրավել։ Դրա համար նաև Մաո Ցզեդուն, Ստալին այդ կապը խզվեց Չինաստանը և այլն Սովետական Միության հետ։ Եվ ինչպես գիտեք, էժանագին աշխատուժով կատարվեց, ինչպես հիշում եք, Տեսլա և այլն այդ էլեկտրոշարժիչներ, գեներատորներ տարբեր տիպի, էլեկտրոմեքենաներ, նաև ներքին այրման, հեռագրակապ, հեռախոս և այլն, ապա այդ պայմաններում պետք էր նաև էժան աշխատուշ, որը կարողանար էժան գիտատեխնիկական աշխատողներով կատարեր այդ ամենը, եթե դուք հիշում եք, ցանկացած գիտնական ամենից շատը 450 ռուբլեր ստանում, որը դա ոչինչ էր ամերիկյան մի վարորդի կամ գերմանական մի սլեսարի աշխատանքի հետ համեմատած։ Եվ այդպիսով նորից քանդեցին այդ սոց լագերը։ Դա պատահական չարվեց հենց Ստալինը, որը ինքը միայն 30 միլիոն մարդ գնդակարեց, իսկ 30 միլիոն մարդը արդեն Բրեժնևի ժամանակ 60 միլիոն մարդ, Ռուսաստանի նման տարածությունում ամենից քիչը պետք է ապրի միլիարդ, միլիարդ ու կես մարդ, որպեսզի Ռուսաստանը զարգանա։ Եվ այդ ամենը թողնենք, անցնենք մեր հարցերին, որից հետո Կրեմլի նկուղներում առաջարկվել էր Գարբաչովի կնոջը Գալինային և Ելցինին, և նա ամուսնուն նաև պատրաստեց, և այս երկու անգլիական լրտեսները կատարեցին սովետական սոցլագերի քայքայումը, որից հետո երկուսը միասին նաև Գարբաչովը կատարեց սոցլագերի քայքայումը, որը ինչ պաշտոնի եղել է, դա ոչնչացրել է Սովետական Միությունը, որից հետո նաև այս երկրորդ սրիկան լրտեսը միասին քանդեցին նաև Սովետական Միությունը և Ռուսաստանը մնաց միայնակ։ Որից հետո ինչպես Ռայսա Մաքսիմովնան էր Գարբաչովի կինը կարծում, որ իրենք պետք է մնա Ռուսաստանի թագավոր, ԿԳԲ-ի նկուղներից ասացին, որ դուք պետք է հեռանաք, պետք է լինի Ելցինը։ Եվ ինչպես գիտենք, Ելցինի ժամանակ արդեն սկսվեց մասսայական, թեպետ Գարբաչովի ժամանակ կոոպերատիվներն էր, իսկ կոոպերատիվները դա ինչ էր իրենից ներկայացնում։ Գործարանների արտադրանքի մի մասը իբր կոոպերատիվն է արտադրում, խալտուրաներով ոչնչացնում էին Սովետական Միությունը, իբր ծաղկում աճում էին, որպեսզի ստեղծեն նաև հարուստ ինչ-որ մասը, որը դա անգլիացիք դա կատարում են, որպեսզի արագ կատարվի հեղափոխությունը։ Որից հետո գիտենք Ելցինի ժամանակ ինչպես կատարվեց հեղափոխությունը
Կարբաչովի Ձելցինին անցումը, որը դա այդքան էլ էական չէ, էական այստեղ նաև, որ և Գարբաչովը զենքերի կրճատում և Ելցինը սկսեցին սովետական ատոմային, ջրածնային և այլ ռումբերը կտրտել թափել, իսկ ամերիկացիք իրենցը չարեցին, միևնույն ժամանակ մի քանի սովետական գաղտնիք գյուտեր, ինչպիսիք նշեմ, որ հայերը իմանան, պետք է հարցնեք, որպիսի իմանաք այդ մասին, ոչ թե Նախիջևանում ռումբեր էին դրել, այնտեղ տրակացրեցին եկաշարժ եղավ Գարբաչովի ժամանակ. Դա Հյուսիսային Կովկոսում տեղադրված երկու ֆուր մեքենաների վայնի, զինվորական այդ մեքենաների վրա տեղադրված այդ սարքերն են, որոնք կաբելով իրար են միացվում, ակները բարձացվում, նրանք հատուկ ստոյկաների վրա նստում են գետնի վրա և սկսվում է ռեզոնանսային այդ ամպլիտուդաների փոփոխությունը։ Եվ այնպես են անում, երբ որ զգում են, որ արդեն մեծ է, ապա ուղղություն են տալիս և այդպիսով կատարում երկաշարժ։ Դրա համար Հայաստանում տեղի ունեցավ և հորիզոնական, և վերտիկալ երկու երկաշարժեր, թեպետ երկրորդ երկաշարժը դա արդեն Սպիտակի մոտ տեղադրված այդ ռազմական օբյեկտները սկսեցին պայթել, որից հետո գետինը մինչև 1 մետր ճեղք ուներ այնտեղ և ավելի։ Այսինքն փորձում էին իբր սա ինչի համար եմ ասում Գարբաչովի այս կատարածը արցախյան թեմաներով, իբր Գարբաչովը սովետական միության մասին, սոցլագերների մասին այնքան մտածող էր, որ չէր ցանկանում, որպիսի հանրապետությունների միջև խոչընդոտ լինի և այլն, և իրենք իրար մեջ սովետական միությունը մնա այնպես, ինչպես կա, բայց ընդհակառակը նա ինչ կատարել է, նա կատարել է սովետական միության քանդելու համար և միևնույն ժամանակ, որպեսի արդեն Հայաստան-Ադրբեջան ունենան իրար նկատմամբ ատելություն, որը Զորի Բալայանին և մի քանի հոգու պատրաստել էին, որը բարձրացեցին արցախյան հարցը։ Նաև Ելցինը վերջում ամենամեծ գյուտերից մեկը դա զինվորական մասին վերաբերվող, որ այսօր 5G-ն փոքրացրած տեսքով և ավելի նվաստ տեսքով այդ 5G անտենաներն են տեղադրում, արդեն Ալյասկայի մոտ տեղադրված է այնպիսի սարք, որը կարողանում էր իրենի, օրինակ, որը դրված էր սովետական միությունում, կարողանում էր ամբողջ Ալյասկայում օդը պլազմայացներ, այսինքն օդ չէ լինում մի քանի րոպե, որից հետո անջատում էին, օդը վերադառնում էր և մարդիկ արդեն կենթանիները մարդիկ մահացած էին։ Նույնը այսօր 5G-ի հետ են կատարում և նա դա նույնիսկ այդ մասին չգիտեին ամերիկացիք և Կլինտոնին առաջարկեց, որ միասին այդ ծրագիրը օգտագործենք, այսինքն այնպես, որպիսի մարդիկ չհասկանան և իրական ռուսները ազգասեր կամ այդ տարածությունում ապրողները ազգասեր, նրանք այդ լկտի ձևով կատարում էին այդ ամենը, որից հետո Ելցինին արդեն սպանելուց հետո Ելցինին նույնպես սպանեցին, իսկ Գարբաչովը հիմա Գերմանիայում Մերկելի նման պայուսակը ուսը գցած գնում են մարկետ, արևտուրանում 1 մածուն, 1 սմետան առնելով տուն վերադառնում, երբ որ այն ժամանակ թակավոր էր, հիմա իրեն ոչ ոք չէ հիշում, քանի որ ինքը հանդիսանում է լրտես և լրտեսին հենց իրենց տերերը նույնպես չեն սիրում։ Այժմ խոսենք Ղազախստանից, ինչպես մենք գիտենք Ղազախստանի, որը մի քիչ պետք է ավելի մեծ լիներ Ուզբեկստան և այլ այդ 4 հանրապետությունների հաշվին, եթե Ղազախստանի պատմությունը ճիշտ կարդակ, նա պետք է ավելի մեծ լիներ Ղազախստանը, բայց այսօրվա դրությամբ 2.724.900 կիլոմետր է, մոտավորապես
դուրս է գալիս, որ եթե Հայաստանի հետ համեմատենք, մոտավորապես 96 անգամ նա ավելի մեծ է, քան Հայաստանը, 100 Հայաստանի չափ երկիր է։ Ինչպես կարող էր Պուտինը Ղազախստանը հանձնել անգլիացիներին, ինչ տեղի ունեցավ, իբր այնտեղ կատարվեց հեղափոխություն, հենց հեղափոխություն, այդ սանձազերծությունը կատարողները հենց Պուտինի կողմից գումար ստացած անձնավորություններն էին, որոնք կատարեցին այնտեղ իբր հեղաշրջում են կատարում, և Պուտինը այդ զորքերով, հապկի զորքերով մտավ և ճնշեց, մինչև չինացիները նրան ասկասրեցին, որ պետք է այդտեղից դուրս գաց և սուսուփուս դուրս եկավ։ Այստեղ ոչ թե չինացիները նրան դա ստիպեցին, դա պայմանավորված խաղ էր, որ ինչ-որ մեկը պետք է դա ասեր և Պուտինը պետք է հետ փախչեր, և Պուտինը ընդհանրապես Ղազախստանը մտնում էր հապկի մեջ, Ղազախստանը կատարում էր հապկի բոլոր օրենքներն ու ցանկությունները, այդտեղ հարց չկար նրա հետ։ Եվ Պուտինի արածը Ղազախստանի հարցով դա ինչ է նշանակում, մի քիչ ավելի կոպիտ օրինակ բերեմ, որպեսզի հասկանաք։ Մի խելոք տղայի կողքին, ինչ-որ մի անմարդաբնակ տարածությունում կանգնած է մի պոռնիկ աղջիկ, որը ուզում է, որ այդ տղային շարանի և այդ տղան իրեն հետ կենակցի, ասում է, հանկարծ ինձ ձեռք տվեցիր, կգոռամ, այստեղ էլ ասում է, ես քեզ ձեռք տալու կարիք չունեմ, մարդել չկա։ Նույնը Պուտինը կատարեց Ղազախստանի նկատմամբ։ Ղազախստանի հենց այդ ընդվզումները ֆինանսավորել է հենց Պուտինը, որպեսզի Ղազախստանը վերցներ և մտցներ Ռուսաստանի կազմի մեջ, որը Անգլիան երբեք թույլ չէր տա, քանի որ այս էտապում կատարում է բոլոր երկրների, սոցերկրների 15 հանրապետությունների 3-ը հեռացած էր, 12-ի հեռացում Ռուսաստանից, որը ոչ թե Անգլիան կատարում է իր ձեռքերով, այլ կատարում է Պուտինի ձեռքերով, և Գերմանիայում պատրաստված այս լրտեսը այնպես է կատարում այդ ամենը, որպեսի աշխարը չհասկանա, ոչ թե աշխարը չհասկանա, իր տերերը հասկանում են, և խելացի մարդիկ այս մասին պետք է մտածելու տեղիք տան, թե ինչի դա տեղի ունեցավ, բայց իրականում հենց ինքն է սրա ամեն ինչի հեղինակը, որ ըստ իր լրտես լինելու ծրագրի այս պահին պետք է տա սա, և նա այդ պահին ստեղծեց այդտեղ այդ ամենը իբր վերցնելու, բայց տվեց և պրծավ, որից հետո, դրանից հետո հանդես եկավ Ուկրաինայում, որի տարածությունը 20 անգամից մեծ է Հայաստանի տարածությունից, և մի քառակուսի կիլոմետրի վրա ապրում է 78 մարդ։ Այստեղ մոռացա ասել, եթե մենք վերցնենք Ղազախստանը, ապա Ղազախստանը, Ռուսաստանը, Մոնղոլիան, Շվեդիան, Նորվեգիան, եվրոպական մասում եմ ասում, այդ երկրները ընդհանրապես ոչ կովիդի, ոչ պատերազմի հետ հարց չունեն, քանի որ այնտեղ բնակչությունը Ղազախստանում 15 մարդ է մի քառակուսի կիլոմետրի վրա, դա լավագույն ոսկիա միջինն է, կարող է մինչև 10 շնել, ոչ պակաս, 10-ից 20, դա լավագույն միջինն է աշխարի նորմալ պայմանների համար, որը ապահովում է Ղազախստանը։ Եվ այդպիսով նա հեռացեց Ղազախստանից, երկրորդը դա Ուկրաինան էր։ Ուկրաինայի մասին ընդհանրապես ոչ մի խոսք չկար, ուկրաինացիք ոչ Դոնբասին էին կպչում, ոչ Դոնեցկին, ոչ խոսք կար նաև Ղրիմի մասին, հենց Պուտինը ինքը Էրդողանի հետ երկու անգլիական սրիկաները բարձրացեցին այդ հարցը, իբր Էրդողանը նրանց բեսպիլոտնիկներ է տալիս, ինքը հարցակում է, և նորից պետք է հարցակվի, այսինքն ՆԱՏՕ-ի զորքերը նա բերեց ավելի մոտիկ
Ռուսաստանը։ Որպեսզի դա Ռուսաստանում իրական ռուսները չհասկանան, իբր ինքը դա ցանկանում էր անել, բայց Ռուսաստանում ոչ ոք հարցնող չկա։ Այնց էստեղ է թաքնված օձի գլուխը։ Եթե մենք դիտարկում ենք Ռուսաստանը և միևնույն ժամանակ մենք դիտարկում ենք նաև Հայաստանը, ապա ինչ տեղի ունեցավ Գորբաչովի ժամանակ այս երկու սրիկաներին, ինչպես նաև ՀՀՇ անդամներից մի քանի հոգու տարան Բուտերկոն փակեցին, բայց այս երկու սրիկաներին տարան, որոնք ստորագրեցին, որ ԿԳԲ-ի լրտեսներ են և բերեցին, և նրանք Հայաստանը սկսեցին աղավաղել, այլանդակել, որից հետո տվեցին այս երկու սրիկային, որից հետո այս ծաղրացույին են այժմ տվել։ Իսկ այս գերմանո-անգլիա-սաքսոնական լրտեսը, նա այս երեքին նախապատրաստեց, թեպետ արդեն Լևոնը ուներ Բաքվի այս երկու լրտեսներին, և այստեղ ծակումով ռուսը միայն Ելցինը և Գորբաչովի մի կողմը, Պուտինի մի կողմը, բայց ինքը, քանի որ մայրը ջհուդ է, ինքը ջհուդ է, այս երկուսը իրավունք չունեին կատարելու։ Բայց եթե այստեղ ենք նայում, հայրացուն թուրք, ազերի Իրանի հյուսիսից, ազերի հենց Ադրբեջանից, ծակումով ջհուդ, ինչպես Պուտինը, և նշել եմ, որ հայրացուն պոմիդոր ծախող ազերին էր։ Դրա համար պետք է մանգային այսպիսի սրիկաների, որոնք պետք է ծախեին երկիրը, դրա համար դրեցին սրանց։ Եվ այստեղ կարևորը ինչն է, ինչպես Լևոնն էր քանդում Հայաստանը և վաճառում, նույնը Ելցինի ժամանակ Ռուսաստանի կարևորագույն և գիտական, գիտատեխնիկական բոլոր հիմնարկ ձեռնարկությունները վաճառվում, ավերվում են և գործարանի տերեր կամ ով որ պրիվատիզացիա էր կատարում, այդ բոլորը հարստացան, բայց Ռուսաստանը հայտնվեց Սախարայի իրավիճակում։ Մի քանի գործարաններ փրկվեց, որի հիման վրա Պուտինը, որտեղ նաև մեր հայերը աշխատելով, որոնց նորից կրկնություն չլինի, պետք է թողնեն, գնալով Շվեդիա, մենք նրանց կապահովենք, որպեսզի նրանք ապահով ապրեն։ Եվ Պուտինը ցույց տալով, որ իբր արտադրում է այսպիսի ինքնաթիռներ, այսպիսի S-400-ը և այլն սարքեր, որին նաև Հայաստանին էր իբր տվել, որը մակետներ, իբր աշխարհին վախեցնում է, Ռուսաստանի հեռուստատեսությամբ և ռադիոներով անդադ Ռուսաստանի բնակչությանը սկսելով պրոպագանդել, որ մենք հզոր ենք, մենք ուժեղ ենք, ուժեղանում ենք։ Հզոր ուժեղ, ուժեղը ուժեղացողը երկիրը այնքան է թալանել, իր շրջապատին չվերցնենք, որ իր հարստությունը Անգլիայի թագավորական ընտանիքին դա չի համարվում, նրանց հարստությունը դոլարով կամ այլով չի որոշում, այլ տարածություններով, որն են իրենք հսկում։ Աշխարհի ամենահարուստ ազնավորությունն է 1 միլիարդից ավելի, 1 տրիլիոնից ավելի գումար ամերիկյան դոլար կորզելով։ Եվ հենց այստեղ է թաքնված օձի գլուխը, եթե դու Ռուսաստանի համար մտածող Ռուսաստանի զարգացնում ես։ Ինչի համար գազամուղ, նավթամուղը, որը անցնում է ռուսական գյուղերի մոտով Սիբիրով, մարդիկ ցրտից մահանում են, Ռուսաստանի բացի մի քանի քաղաքներ մնացածում նորից սով աղքատության ծայր աստիճան աստիճան է, իսկ դու 1 տրիլիոն միայն ինքդ ավելին, 1 տրիլիոնից ավելին դրել ես կրպանդ։ Նույն այստեղ Լևոն Տեր-Պետրոսյան, Վանո Սիրադեղյան, Քոչարյան Հայաստանի տարան 4 տրիլիոն ոսկու և մնացած պղինձ և այլն արտադրանքի գումարները,
որը ըստ Հայաստանի և աշխարի կանոնադրության կես մետրից ներքև գտնվող ամբողջ հարստությունը պետք է բաժանվեր բնակչության միջև հավասարապես օգուտները դրա, որը դա չարվեց։ Դրա համար սրանք այսօր մեկը մյուսին, մեկը ոսկե տղյակ է նվիրում, ինչպես Սերժ Նարիմանովի ժամանակ ենք հիշում, Սերժ Նարիմանովը նաև դատավորների կանաց Արայիկ Խանդոյանին ծեծելու համար կամ դատելու համար 10,000, 100,000 դոլարներ էր փոխանցում, որտեղից էր դա։ Այսինքն ծախ լրտեսները, ծախվասներ են ման գալիս և իրենց դիրքերը ուժեղացնում ոստիկանների բարձակարգ անդամներին վճարելով մեծ գումարներ և այլն, և նրանք կախման մեջ մտնելով սրանց հետ այս լրտեսներին նրանք վաճառում են երկիրը, ինչպես Պուտինն է վաճառում միայն իր տարածը 4 տրիլիոն, այնպես էլ այս 4-ը, որի տարածը և Վանոն հետները, ես համոզված էլ չեմ, Վանոն իրոք սատկել է, թե դատարկ յաշիկ են տարել թաղել, որպեսի չհասկացվի, որ Լևոնի հետ դեռ նյութում են այն դավը, որպեսի ամբողջ Հայաստանի Զանգեզուրը Ադրբեջանին միանա, գլուխը միանա Թուրքիային, որը նույնպես կատարում է Վլադիմիրովիչ ձեր Պուտինը։ Եվ այստեղ նաև մեկ նշում, որպեսի ռուսաստանաբնակ հայերը չասեն այս մասին, չեմ ասել, Ռուսաստանի կործանվելու ժամանակ ռուսները, քանի որ Հայաստանը հնարավոր է միանգամից ազգայնականները անցնեն գլուխ և Ռուսաստանի ցեռու քաշվելով Վրաստանի հետ միասին կազմելով միություն թուրք-ադրբեջանական սեպ հանդիսանան և միևնույն ժամանակ Ռուսաստանի ցրաժարվելով Անգլիայի կցորդ, Ամերիկայի կցորդ, այդ ժամանակ հայերի, որոնք գործարաններ, ֆաբրիկաներ, ռեստորաններ, լավ տներ ունեն Ռուսաստանում, խորհուրդ է տրվում կամ Եվրոպա կամ Հայաստան տեղափոխվել, քանի որ ձեր նկատմամբ հաշվեհարդար է տեսնելու հենց ինքը ձեր Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Այստեղ չմոռանամ ասել, երբ որ 14 թվականին մի առիթով Ռուսաստանում է, և իմ հարազատները և Վաղեմի ծանոթ ընկեր բարեկամները բոլորը հիացմունքով էին տրամադրված Պուտինի կատարածներով, թե ինչեր է նա կատարում։ Երբ որ ասացի, որ նա անգլո-գերմանական լրտես է և լավ բան չսպասեք, հարցակվեցին և ես լրեցի, և ահա եկավ ժամանակը, և ժամանակը ցույց է տալիս այդ ամենը, ով է Պուտինը և ինչ է կատարում։ Եվ այստեղ հասկացակ նա ինչ ձևով է կատարում։ Նույնը, եթե մենք վերցնում ենք նաև Ուկրաինան և Ղազախստանի մասին խոսվեց, նաև մենք վերցնում ենք Արցախը և Հայաստանի Հանրապետությունը, Արցախյան այս պատերազմը ոչ թե Ալիևը կատարեց, Ալիևը գլխից մեծ կեղտ չէր ուտելու, և ոչ էլ Պուտինի գործ ընկեր Էրդողանը դա չէր անի, քանի որ դա Պուտինի տարածությունն է հանդիսանում, հենց Պուտինը դա կատարեց, և այստեղ որպեսի սա կատարվեր այնպես, որ չհասկացվեր, որ սա Պուտինի կատարածն է, և համաձայնվել են ստիպելով Նիկոլը և ոչ ստիպելով նաև այս 3 տականքները, որոնք ցանկություններ դա վերջնականապես իրենց լրտեսական առաքելությունը կատարեն։ Ինչ կատարվեց? Բլիթ ձևով, որը հնարավոր չէր այս տարածությունը, բլիթ ձևով, արագ ձևով հանձնեցին Ադրբեջանին։ Մենք հիշում ենք, սկսվեց սեպտեմբերի վերջին, նոյեմբերի 10-ին ավարտվեց, եթե նոյեմբերի 9-ին 10-ին չէր
ավարտում Պուտինը, չեր ստիպում և այս ոչխարը կապիտուլյացիա չեր ստորագրում, ապա մի քանի օր հետո ցրտերին ադրբեջանցիք չէին դիմանալու և հայերը ոչնչացնելով ասնելոյին այս ամենը գրավեին։ Հենց դա էր պատճառը, որ բլիթ ձևով այս ամենը կատարեցին և տվեցին Ադրբեջանին։ Այստեղ նաև զրուստեր է գնում Սերժ Նարիմանովը իր էշությունը երկու տեղ նաև ապացուցեց, առաջինը, որ Լուկաշենկոյի հետ կատարեցին այդ ձայնագրությունը կամ վաղություն էին կատարած, իբր որ 5 միլիարդ է տալիս Ալիևը և ասում է, որ ես կտամ 7 միլիարդ, թող մնամ մեզ, մերը ինչպես մնամ մեզ 7 միլիարդ էլ, եթե ունես 7 միլիարդ, ապա Նիկոլի կառավարությունը պետք է ասեր, թե արի այդ 7 միլիարդը տուր։ Բայց քանի որ նրանք մեկ խումբ են, մեկ լրտեսական խումբ են, ինչպես ինչ չեն համոզի, մինչև սրանց սատկած վիճակով ցույց չտային, սա էլ հետները, որը Լևոնի տղու հետ ամբողջ Ամերիկա մայր ԱՄՆ-ի հայերին բռնաբարած են պահում, և սրանք արագ ձևով Նիկոլի կինը և սրանք երկուսը արագ ձևով ՀԿԿ-ի օգնությամբ կատարեցին այդ ամենը և Արցախը արագ ձևով տվեցին Ադրբեջանին։ Ինչի համար դա կատարվեց և ինչի կատարեցին։ Այստեղ ռուսներին խաբելու համար Պուտինը ռուսների արիստոկրատիայի մոտ կարող է արդարանալու միջոց փնտրել, ասել, որ Արցախը իրենից բան չէր ներկայացնում, Հայաստանն էլ թուլացած երկիր էր, տվեցին որպեսի դարդանելի Բոսֆորի նեղուցներով Թուրքիային սա պահանջում էր, կատարեցի, բայց դարդանելի և Բոսֆորի նեղուցները Թուրքիայինը չեն և ցանկացած պահի Անգլիան կարող է նրանցից վերցնել, ինչպես նաև Ստամբուլը, Կոստանդինապոլիսը և հանձնել իր տերերին, երկրորդ տերերին հայերից հետո հանձնել հույներին։ Այդ ժամանակ Պուտինի վիճակը ավելի սարսափելի կլինի, քանի որ և թուրքերի հետ հայերս և հույները ունենք հարցեր։ Այստեղ նաև երկու իմպերիաների հարցն է։ Աշխարհում, եթե մենք վերցնում ենք բոլոր իմպերիաները, նրանք եղել են, ոչնչացել են։ Անգլիական իմպերիան ոչ թե ոչնչացել է, անգլիական իմպերիան դարձել է այսպես։ Օրինակի համար աշխարհը ընդունենք, որ մեկ շենք է և բնակում են այդտեղ 200 ընտանիքներ, ամեն ընտանիքի, որին պետք է, ասում եմ, որ ես եմ տերը, ասում եմ, որ լսի, կասես, որ դու այլևս վարդ չես մուծում, բայց իրականում բոլորն էլ փակվում են նրան։ Սա կեղծիքի մի ձև է, բոլորն էլ նրա ստրուկներն են, ինչպես նաև այստեղ, եթե մենք վերցնում ենք Չինաստանին, որը կարող է Ռուսաստանի հետ հակահարված տալ անգլիո-ամերիկացունց, նորից նրանց լրտեսն է, այստեղ հնարավոր չէ որևէ բան, ինչպես նաև Պուտինն է և ես ամենը բոլորը խաղեր են։ Եվ ինչու համար ասացի Արցախի խաղը, եթե Արցախի խաղը այսպես տեսնում ենք, Նիկոլավը, ուրա գնում ենք առաջ և են մի գյումրեցի տղան էլ գլխավոր շտաբի հաղորդավարն էր, ինչ էր այդ տղան էլ մեկնաբանը անդատ բիզիմդիր ենք անելու, վերջում ստույկ տվյալներ ստանալով, ես ասացի, որ արդեն այսքանը տվել են, հետ կողմից են ադրբեջանցիք շրջապատում, սուտ են խոսում և մի օր հետո, արդեն դրանից հետո սկսեցին արդեն խոսել, որ տավել են, սուտ են խոսում։ Նույնը Պուտինը էստեղ նույն Նիկոլի խաղն է խաղում,
Պուտինը պրոստը Նիկոլը, պարզապես Նիկոլը ավելի փնթի կլոուն է, ավելի տականք փնթի կլոուն է, քան Պուտինը։ Պուտինը ավելի իբր խիտրի ձևով է խաղում, բայց խելացի մարդկանց դա պարզ է, որ Պուտինը ինքը իր ձեռքով հանձնում է, որպիսի նաև Ռուսաստանի իրական ռուս արիստոկրատների և 125 միլիոն մարդկանց համար դա չլինի այնպես, որ Պուտինը ինքը լրտեսի։ Նույնը Նիկոլին պարզաբանվել է, որ ինքը լրտեսի, վերցրել է 7 միլիարդ դոլար Ալևի ձև արագ ձևով հանձնեց իր եղբայրների, իր հոր հետ ավելի մեծ գումարներ և այլն, նաև Զանգեզուրի համար։ Այսօր Նիկոլը և Պուտինը նույնատիպ խաղեր են խաղում։ Եթե դուք այսօր համեմատեք Ուկրաինայի խաղը Բայդեն, Պուտին, որ արդեն Ուկրաինան անցավ ՆԱՏՕ-ի կողմը, նույնը դիտարկեք Ալիև, Նիկոլ և այդտեղ Պուտինի միջնորդությունը, ապա կտեսնեք, որ նույն ծրագրով, նույն, քանի որ այս լկտիությունները չունեն ավելի կատարելագործված ձև, նույն լկտի ձևով կատարվում է նա, որ Ուկրաինային Պուտինը հենց ինքը իր ձեռքով, որը նաև կհանձնի Ղրիմը Ուկրաինային։ Ահա թե իրականում ով է Պուտինը և ով են այս չորս սրիկաները։ Այս երկուսը, չհասկանալով, որ իրենք ելով են Կրեմլի պադվալների անգլիական լրտեսների լրտեսներ են, սա Գերմանիայում պատրաստված գերմանա-անգլոսաքսական լրտեսը, սրանք պադվալների լրտեսներն են, իսկ այս երեքը այս ծաղրածույի լրտեսներն են, և բոլորն էլ էստեղ ծաղրածույ են, թե քորը, թե Վանոն, թե էստեղ Քոչվորը, թե Նարիմանովը, թե այս փնթի տականքը։ Դրա համար դուք մեկ կարծիվոր կամ եթե զգուշ եք խոսում, էստեղ զգուշ խոսալու ոչինչ չկա։ Ֆակտերը ցույց են տալիս, որ այդպես է տեղի ունեցել։ Եվ ինչեմ ես այսպես կեցկտուր փոքրիկ կտորներով այս ամենը ներկայացնում և պարզ բառերով, որպեսզի բոլորիդ պարզ լինի։ Եթե դուք դիտարկում եք, օրինակի համար, մեքենա, որը գնում է, և մտածում եք, այնտեղ տոնածառի պես, հատկապես վերջին սերնդի մեքենաները նախշազարդված և այլն, տարբեր լուսային համակարգերով, կոմպյուտերներով և այլն, հիմնականում նա կատարում է մի գործողություն, արագ կոշիկի գործողություն է կատարում, և այդտեղ հիմնական էլեմենտները, նրա ակներն են, նրա իրանն են, նրա շարժիչն է, փոխասման թուփ է և վերջ, այդքանով, և բեզին կամ վառելիք մատակարարով այդ սիստեմը, իսկ մնացածը դրանք արդեն երկրորդական են, և դրա համար ձեզ ներկայացնում են այդ երկրորդականները, և երկրորդականների մեջ խճճում, որպեսզի չհասկանաք ինչ է կատարում, թեպետ այս օրերին մտածելով, որ արդեն կանգեց է լինում Պուտինը, հենց սրանք, և մի գուցե նաև Նիկոլը արդեն գնան մտնեն ամերիկացիների հետևը, դրանով ավելի փչացնելով հայ ամերիկյան հարաբերությունները, քանի որ ցանկացած ամերիկյան լրտեսական համակարգել պարզ է, որ այս հինգը հանդիսանում են ռուսական ԿԳԲ-ի լրտեսներ, և նրանք չեն կարող հայանպաստ քայլ կատարել։ Եվ այստեղ, եթե Պուտինը Ուկրաինան տվեց ՆԱՏՕ-ին, Ղազախստանին հանգիստ թողեց, տվեց Չինաստանին,
Ապա Հայաստանին ինչի տվեց թուրքական այդ Ադրբեջանին, որը Ալթայան թուրքերը պետք է նաև իրենց սուլտանությունը ստեղծեն Ալթայից մինչև Ստամբուլ. Սա արդեն առևտրի նաև մեկ այլ ձև էր, թե որքան է վերցրել Պուտինը, դա Ալիևին կարող է ստիպել, կարող է ասել. Եվ այստեղ նաև մի փոքրիկ հատված կցանկանայի այդ մասին ասել, բայց երևի հենց այդ մասին մի փոքրիկ ֆիլմ ստեղծեմ, որը դուք փորձեք հասկանալ և դրանով նաև կարող եք օգնել Հայաստանին, թե պետք ես տարբեր նամակներ եմ ուղարկել այդ երկիրը, դուք էլ կարող եք օգնել Հայաստանին այդ ձևով. Պուտինը ինքը, հենց ինքը, ավելի մեկուսացված, ավելի վախկոտ է, քան Նիկոլը. Ճիշտ է, Նիկոլն էլ է նույն իրավիճակում. Նրանք երկուսն էլ գիտեն, որ իրենք լրտեսներ են, ինչպես նաև նրա եղբայրները և նրանց հոգևոր հայրը. Դրա համար գողացած գումարներից վճարում են ոստիկանություն, Ախրանա և այլն, որպեսի հայերի և ռուսների ձեռքը սրան չհասնի, բայց սա արդեն վերջն է, Պուտինը այլևս չի կարող այլ քայլեր կատարել, քանի որ Ռուսաստանում երևում է, որ այդ գործարաններն էլ, որոնք իբր աշխատել են զինվորական գործարանները, ինչպես Տ-90-ները, մի քանի հատ արտադրելը կամ մի քանի ինքնաթիռը, դա արտադրանք չէ, հենց ինքն է ոչնչացրել և ոչնչացնում այդ ամենը, ինչպես Հայաստանում ոչնչացվեց տնտեսությունը. Այժմ եթե Ռուսաստանի իրոք ռուս մտավորականները, ուժերը փորձեն սրան ոչնչացնել և սրա տրիլյոնը գտնել, ապա այդ տրիլյոնը չեն կարող գտնել, քանի որ նա ուղարկել է իր տերերին, ինչպես նաև սրանք մոտ, ես նշել եմ, մոտարապես 38-40-ի, 17-13 և 1-2 միլիարդ, մի 5-6 միլիարդ արդեն սրա մոտ, մնացածը ուղարկել են իրենց տերերին և տարբեր այլ հարցերով, որպիսի իրենց չդիպչեն. Այդ գումարները չկան, բայց եթե տնտեսագետները հաշվարկ կատարեն, նույնը Պուտինի հարցով, այդքան մետաղ, այդքան նավթ, այդքան գազ, այդ բոլորը պետք է լինի Ռուսաստանաբնակ բոլոր բնակիչների հարստությունը, ոչ թե միայն մտներ Պուտինի իր շրջապատի, ինչպես նաև մի քանիսը, որոնք Անգլիա տեղափոխվելով ուղարկում են այդ գումարները. Այստեղ Հայաստանի միակ փրկությունն է, որքան հնարավոր է Ռուսաստանից հեռանալ. Ռուսաստանից ոչ թե հեռանալ անմիջապես, այլ նախ հապկից դուրս գալ, և առիթն էլ շատ պարզ էր, մուսուլմանական այդ ազգերը չպաշտպանեցին Հայաստանին, շնորհավորեցին Ադրբեջանին, այդ Բուլբաշի տականքի մոտ օրերս կատարած արտահայտությունը արդեն բավական է, որ Հայաստանը դիմի Ռուսաստանին հապկին և հապկից դուրս գա. Իսկ Ռուսաստանի հետ պետք է խոսել արդեն ոչ թե հավասարը հավասարվի, արդեն պետք է խոսել, որ մենք կորցնելու բան չունենք, դու կորցնելու ունես, կամ պետք է վարվես այսպես, կամ հեռացիր մեր երկրից. Եվ այստեղ նաև մեկ ֆիլմ է պտտվում Հայաստանում, որ Թուրքիան այժմ հզորացել է բայրակթարները, Ալթայ տանկերը, տարբեր այլ սարքավորումներ, նշեմ, որ դրանք բոլորը պատենտներ են, ամերիկյան, կանադական, անգլիական պատենտներ են, որոնք իրենք միայն այդտեղ հավաքում են, նրանք այն հիմնական գործերը, օրինակի համար, որ
կոմպյուտերներում պրոցեսորներ կամ դիսկերը կամ բարդ էկրաններ եւ այլն իրենք չեն կատարում, իրենք միայն շրուպները ասած ձգում են եւ այդ ամենը հավաքում իբր իրենք են դա արտադրել։ Այստեղ Հայաստանում, Արցախում ամերիկացիք փորձարկում էին բայրաթաղները եւ թեկուզ նաեւ F-16-ները Արցախում եւ նրանք դեռ դրանից կոչ են, քանի որ հայ երիտասարդ 18-20 տարեկան տղաները կարողացան եւ F-16-ցեր տապալել եւ ինչքան հիշում եմ 20 թե 50 բայրակտար նրանք տապալեցին։ Դրա համար նաև այստեղ ամերիկացիք ունեն ուժեղացնելու այդ իրենց բայրակտար կոչվածը, որը իբր Թուրքիան է արտադրում, քանի որ նա այդքան էլ բարձր իրեն չկարողացավ ցուցադրել Արցախում։ Եվ եթե հայերը նոյեմբերի արդեն 15-ին դիմանային մինչև այդ օրը, ապա նոյեմբերի 15-ին կհարցակվեին և Քուռ Արաքսյանը կվերցնեին։ Բայց, քանի որ լրտեսություններ և Պուտինը արագ ձևով կանգնացրեց պատերազմը, քանի որ Ադրբեջանը այլևս հնարավորություն չուներ, թեպետ Հայաստանը ուներ մեծ հնարավորություն, եթե Նիկոլը սրիկայաբար և հայերին, որոնք ախալքալակ, ախալցխա, նաև Ռուսաստանի, Ուկրաինայի, Բելարուսիայի, Եվրոպայի, Ամերիկայի քրիստոնյա շատ զինվորականներ իրենց ցանկությունն են և պատրաստակամությունն են հայտնել առանց գումարի գալ և Հայաստանի կողմից կրվելու։ Լրտեսությունը և պետական հանցագործությունը հենց այստեղ է կատարվել և դրա գինը վճարեցինք հայերս 10,000 երիտասարդների մահով, որը խաբում են 5,000, 15,000 վիրավորներով, և այսօր այս սրիկան և նրա մյուս սրիկաները նստած են նորից հայոց գահին և ոչնչացնում են երկիրը։ Այստեղ ոչ թե սրանք են կարևոր, այստեղ կարևորը ԱԱՑ-ում, ոստիկանությունում, բարձր զինվորականության մեջ գտնվող այն ծախվածներն են, որոնք ապահովում են սրանց ապահով Հայաստանի ոչնչացումը։ Եվ սա սպառնալիք չի, այլ սա ամբողջ հայության անունից ասում եմ ձեզ, որ ռադներդ քաշեք և տեղներդ վեր ընկեք, սրանք փախչելու են, իսկ դուք գլխատվելու եք, թեպետ սրանք էլ են գլխատվելու։ Հիշեցնեմ Քոռ Լևոնին, Պուտինկին, Քոչվորյանին, Նարիմանովին և այս հայտարագությանը, որ երկրագնդից են կոմ փախչելու տեղ չունեք, մենք հայրես ամեն տեղ ենք, ամեն տեղ և ձեզ գտնելու ենք, այսքան։